Բարերար Սամվել Կարապետյանին գիտեք, որ կալանավորել են, նրան կալանքի են տարել եկեղեցուն պաշտպանելու համար։ Ըստ ձեզ արդար է նրա նման մարդկանց կալանավորելը։ Չէ, արդար չէ, արդար չէ։ Այստեղ ներքին կուխնյան իրանց այդ հարցերը չգիտեմ, բաներ կան, որ մեզի հասու չէ, բայց դե արդար չէ, եթե մարդը Ռուբեն Վարդանյանը, դեր Սամվել Կարապետյանը, ես ծանոթ չեմ, չգիտեմ, նոր եմ իմանում լուրերից, դե ով է, ով ով է, բայց դե չի կարելի, այնքան նստելու մարդիկ կան, շատ մարդիկ կան, որոնք իսկապես պետք է նստեն։ Չէ, ես գտնում եմ, որ չէ։ Եկեղեցուն պաշտպանելու հարցը միանշանակ արդար չէ, նման բան անելու, բայց եթե մարդը ընդամենը մի արտահայտության համար, նրա համար, որ ասել է մեր ձևով կմիջամտենք, դա հիմա ես եմ գնում եմ փողոցում, այս փողոցը մաքրելու հետ կապված մարդիկ ինչ-որ բան են անում, ինչ-որ մեկն է անընդհատ ձյուն է լցնում փողոցը, ես ասում եմ, ես իմ ձևով այդ հարցը կլուծեմ, հիմա ինձ դրա համար կալանավորեն, խոշոր խաղեր կան, որոնց հետ կապված, այս մարդիկը, այս իշխանությունը արդեն ճարահատյալ կերպով մարդկանց չեղած բանի համար կարող է կալանավորել։ Դա նորություն չէ, մեր հասարակությունը արդեն սովորել է, որ Հայաստանում կան քաղբանտարկյալներ, նորություն չէ, ավելի ճիշտ նորություն էր, հիմա արդեն նորություն չէ, որ չեն թողնում Միքայել Սրբազանին ճաշակվել հաղորդություն ստանալ պատարագից հետո, հա, չեն թողնում Վարդան Ղուկասյանին մասնակցել պատարագի։ Այս սա խղճի ազատության դեմ, առհասարակ եկեղեցու հետ կապված ցանկացած հարց խղճի ազատության խնդիր է, որը աշխարհը գիտակցում է, եւ եթե ասենք որևիցե մեկը ուղղակի չի ուզում իր երկրում իշխանություն լինելով պատկերացնել, թե ինչ է նշանակում իր հասարակության խղճի դեմ ելնել, դրա պատասխանը մի օր ստանալու է։ Եթե ուզենան կալանավորեն, ինչ կա որ։ Հիմա հանկարծ, եթե դուք ընդդիմադիր լինեք ու հանկարծ սխալվեք, մտնեք, մոմ վառեք եկեղեցին, կարող է քեզ էլ կալանավորեն, ասեն դու եկեղեցուն ես պաշտպանում։ Եթե իհարկե նման բանի համար են կալանավորել, արդար չի։ Արդար չէր։ Ինքը շատ բարեգործ մարդ էր։ Դե ինքը ուրիշ ուժ չունի, կալանավորից բացի ինքը ուրիշ բան չի կարող անել։ Ընդհանրապես ոչ մեկին է արդար չէր, Աջափարյանին է արդար չէր կալանավորելը, Բագրատին է, Սրբազաններին է արդար չէր կալանավորելը։ Մարդիկ ճիշտ կսեին, ինչ որ կսեին, ճիշտ կսեին։ Այսքան ժամանակ Աջափարյանը միշտ բոլոր ղեկավարներին է քննադատել եւ ինչի չբռնտել։